Ռազմական գործողությունները ավարտվել են այդ տաք փուլով, բայց փաստացի իրենք շարունակվում են։ Երբ որ իրանք ասում են հիբրիդային պատերազմ, այդ հիբրիդային պատերազմը վարվում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ընդդեմ Հայաստանի, այլ ոչ թե ներքաղաքական այն մոտիվացիայով, ինչ որ իրանք են ցույց տալիս։ Փաստացի ադրբեջանական կողմը լրիվությամբ ջրում է եւ ջնջում է Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները, ցանկացած տեսակի իրավունքները։ Ամբողջ աշխարհը ընդունում է, որ տեղի է ունեցել էթնիկ զտում։ Միջև այս պահը գոյություն ունեն գերիներ Ադրբեջանում։ Միջև այս պահը Հայաստանի Հանրապետության բուն տարածքը օկուպացված է Ադրբեջանի կողմից։ Այս նման իրավիճակում Ադրբեջանի այս քայլը ավելի շատ առևտրատնտեսական չի, քան թե այսպես միջազգային հանրության աչքերին թոս փչել է, որ տեսեք մենք խաղաղ այդպես ուղղվածության մեջ ենք եւ խաղաղություն ենք ուզում։ Եթե ուշադրություն եք դարձրել, ապա նույնիսկ առևտրաշրջանառությունը որպես այդպեսին հիմնական ռելսերի վրա դրված չի։ Այսինքն չկան ինչ-որ հստակ կոնկրետ պայմանագրեր, որ տեսեք, այս ինչ ճանապարհով, այս ինչ գնով, այս ինչ տարբերակով մշտապես մատակարարումներ է լինելու։ Սա ինչ-որ այդպես որոշակի ինչ-որ քանակներ են, որոնք որ միջազգային հանրությանը ներկայացվելու են միանշանակ որպես թե բարեկամքի դրսևորում են, ամենք մեր հարցերը լուծում ենք, ավելորդ ոտի տակ մի ընկեք, այն հարցերը, ինչ որ դուք բարձրացնում եք, գոյություն չունեն, չկան։